Ունենալու ենք նմանատիպ ավազանով ցայտաղբի ու շատրվան նստարանային համալիր։ Նաև երեխաների համար նախատեսված խաղահրապարակ, շների զբոսանքի համար առանձնացված գոտի, լուսավորության համակարգ եւ անտարպուրակ։ Մայրաքաղաքի կասկադային հարթակներով եւ շատրվանային ավազանով նոր այգին Դավիթ բեկ փողոցի հարակից դեպի Սուրբ Սարգիս եկեղեցի բարձրացող բջրի վրա է կառուցվելու։ Կասկադի նախատիպը ունեինք հենց Թամանյանի կողմից նախատեսված, ու այդ նախատիպը մենք ներդրեցինք այդ նախագծում։ Այս պահին տարածքում շինարարական աշխատանքներն իրականացվում, ավազանի կառուցման աշխատանքներն են, ջրամբարների, քանի որ բացի ռոռոկման համակարգից նաև մենք ջրամբարներ ենք ունենալու ջուրը պոմպերով այդ պտույտը կազմակերպելու համար։ Ծրագրի համար մոտ 500 միլիոն դրամ է հատկացվել։ Նախագծողը Նյու Արտ ընկերությունն է, շինարարական մրցույթի հաղթողը Էլդոգար ընկերությունը։ Բոլոր ծառերը պահպանվելու են, ոչ մի ծառ չի ուրեմն կտրվելու, իսկ ազատ տեղերը նորից իրականացնելու ենք ծառատունք ու ամբողջ ծառերի համար եւ կանաչ գազոնների համար ռոռոկման համակարգ առուցվելու։ Նախատեսվում է, որ նոր վարչական շրջանի այգին պատրաստ կլինի հաջորդ տարվա ամռանը։ Մեկ շաբաթ է, որ գործը մեկնարկվել է, նոր է սկսվել, դեռ սկզբնական փուլում կատարում են հողային աշխատանքներ, մոտ մի 7-8% աշխատանք է կատարել։ Մեկ ամիս հետո արդեն զգալի փոփոխություն կտեսնենք։ Ներկապային իրականացումը հողային աշխատանքները բուրակի, որը համապատասխանում է նախագծային եւ նախագծային պահանջներին։ Գրությունը չի արձանագրվել, հսկողությունը իրականացվում է։ Քաղաքապետարանը փորձում է այնպես անել, որ բոլոր վարչական շրջաններում կատարվող աշխատանքը հավասարաչափ լինի։ Մեզ համար կենտրոն են բոլոր վարչական շրջանները, ու մենք ավելի քիչ ներդրում անում ենք կենտրոն վարչական շրջանում, քանի որ մասնավոր այդտեղ եւս շահագրգռվածություն ունի, ու համոզված ենք, մասնավորը ավելի շատ է ծրագրեր ներկայացնելու կենտրոն վարչական շրջանի վրա, եւ ասենք օրինակի համար ոչ 7-րդ մասիվ։ Հատկանշական է, որ վերջին 1-2 տարվա բոլոր նախագծերում տարածքի հովացումն ապահովող շատրվանային համալիրների առկայությունը դարձել է պարտադիր պայման։ Ներկայում մայրաքաղաքում կառուցվում եւ բարեկարգվում է 5 այգի։ Լիանա Խաչատուրյան, Արտակ Գևորքյան, Լուրեր,